Ռուսերենի ռուսական պոեզիայի տոնն Արցախում բարի ավանդույթ է։ Այս անգամ ռուսերենի մեծարման միջոցառումը մայրաքաղաքի Արցախի հերոս Աշոտ Ղուլյանի Բեկորի անվան համար 2 հիմնական դպրոցից է մեկնարկել։ Ռուսերեն, հայերեն երգերով ու պարերով են դիմավորել հյուրերին։ Օրվա տոնին պատվել էր նաև Հանրապետության առաջին տիկինը։ Ռուսաստանից ժամանած բարեկամների հանդեպ ուշադրությունն ինչպես եւ միշտ այսօր էլ առանձնահատուկ էր։ Մեր ժողովրդին տարբերակող որակներից մեկը հյուրասիրությունն է անշուշտ, որի մասին բոլորը գիտեն։ Հյուրն Արցախցու համար սպասված է ու հարգելի, աղն ու հացն էլ նախ եւ առաջ։ Հայկական հյուրասիրությունն ըմբոշխնելու եւս մեկ առիթ այսօր ունեցել է մեր ժողովրդի լավ բարեկամ Վիկտոր Կոնոպլովը, Միխայել Դեմուրինն ու նրա կինը Ելենան։ Միջոցառման տոնական մասի մեկնարկից առաջ ներկաները նախ հարգանքի տուրք են մատուցել, ծաղիկներ խոնարելով Արցախյան պատերազմի տարիներին նահատակված տղաների հիշատակը հավերժացնող փառքի սրահում։ Պատմության ու հանգամանքների բերումով ռուսաց լեզուն արցախցիների համար առանձնահատուկ լեզու է։ Եթե հետ նայենք, ապա կտեսնենք բոլոր իրողությունները։ 30 տարի առաջ, երբ արցախցին ոտքի ելավ հանուն անկախության ու ազատության, խորհրդային իշխանություններին ձայնն իր լսելի էր դարձնում հենց ռուսերենով։ Ահա եւ ձեզ գլխավոր պատճառներից մեկը, համաձայն որի այսօր Արցախում փոքրից մինչև մեծ հասկանում ու ազատ հարաբերվում են ռուսերեն։ Наша республика всегда славилась своими успехами в обучении русскому языку. И сегодня директора школ, учителя, школьники продолжают эти традиции. Русский язык помогал и помогает многим армянам, армянской интеллигенции. Дни русского слова – это еще одно подтверждение неразрывной тысячелетней связи культур двух братских народов. Կրթական հաստատություններում սիրով են օգտագործում երկրորդ լեզու համարվող ռուսերենը եւ ընդհանրապես օտար լեզուների իմացությունն, ինչպես ասում են, հարստություն է։ Մեր օրերում այն խիստ կարեւորվում է ոչ միայն աշխատանքում ու առօրյա կյանքում, այլ նաեւ աշխարհի հետ երկխոսելիս։ Մեկուսացումից խուսափելու համար լեզվաիմացությունն առաջին պայմաններից մեկն է։ И как следствие такой работы высокий уровень подготовки учащихся к Олимпиаде, как в республиканском, так и на всеармянском туре, где наши учащиеся удостаиваются дипломов первой, второй, третьей степеней, а также получают грамоты за активное участие. Երեխաների այսօրվա կատարումները գեղեցիկ ռուսերենով էին, համեմված նաև հայկական արվեստով։ Ռուսաստանից Արցախ ժամանած հյուրերը տեսան ոչ միայն ռուսաց լեզվի լավ իմացություն, այլ նաև Здесь сегодня мы увидели то, что дети, они не просто поют, они не просто читают стихи, но они все это пропускают через сердце. А это значит уже глубокое понимание языка, потому что язык это не просто мозги, это действительно душа и сердце. Вот. И значит, педагоги, которые преподают у этих детей, это действительно великие люди, это великие педагоги. 10 տարի առաջ առաջին անգամ եկել, տեսել ու սիրահարվել է Արցախին, նրա ժողովրդին ու մշակույթին։ Գրող Վիկտոր Կոնոպլովը, կամ ինչպես ինքն է սիրում իր ազգանվանը Յան ավելացնելը, ռուս ժողովրդին իր գրքերում ու հոդվածներում մշտապես պատմում է արցախահայության մասին, ներկայացնում կենցաղն ու առօրյա կյանքը, ինչ որ չափով օգնում մեր երկրի ճանաչելիությանը ռուս հասարակության մեջ։ Я всегда с удовольствием к вам приезжаю, всегда радуюсь вашим светлым, добрым лицам, вашему настроению. А когда особенно вот дни русского слова, это вообще-то всенародный праздник какой-то действительно получается. Спасибо вам огромное. Хочу поблагодарить и тех, кто нас сюда пригласил, и организаторов этого замечательного праздника. Спасибо вам большое, потому что, ничего подобного мы давно не видели. Это настоящая жизненная сила, которой нам, к сожалению, в больших Вавилонах, в которых приходится жить современных, очень не хватает. Очень не хватает. И вот это чувство радости одновременно у меня соединено с большим чувством благодарности ко всем вам, кто здесь, в сотнях километрах от того места, где родился русский язык и развивался русский язык, его учит, хранит и пестует. Это замечательно. Спасибо вам, низкий поклон.
Հայրենական մեծ պատերազմին արցախահայության մասնակցությունը համարվում է ամենամեծը բնակչության թվի քանակով։ Սա հենց այնպես չի մեջբերվել։ Կրթության, գիտության, սպորտի նախարար Նարինե Աղաբալյանը հիշել է, որ դեռևս 88-ին մեր ժողովրդի հետ հավասար կռվում էին նաև մի շարք ռուս ակտիվիստներ, որոնց պետք է ճանաչի նաև այսօրվա сերունդը։ Дни русского слова в Арцахе стали доброй традицией, и мы каждый год приходим на это мероприятие с ожиданием нового и интересного. И думаю, что и в этот раз наши ожидания были оправданы, и мы снова окунулись в сказочную атмосферу, в праздничную атмосферу. И в этот день, конечно же, нельзя не вспомнить с благодарностью выдающихся сынов и дочерей русского народа, которые одними из первых откликнулись на нашу боль и криком донесли правду о Карабахе всему миру. Андрей Сахаров, Андрей Нуйкин, Галина Старовойтова, Инесса Буркова и многие другие борцы за справедливость, за свободу. Хочется вспомнить их с чувством благодарности. И хочется сказать, что эти традиции продолжаются и сегодня, чему доказательство присутствия наших гостей из Москвы на нашем мероприятии. Այս տարիների ընթացքում երկու քրիստոնյա ժողովուրդների միջև մեծ բարեկամություն ու հոգևոր կամուրջ է կառուցվել։ Դա են փաստում նաև մի շարք ավանդական տոներ, որոնք նման են բովանդակությամբ։ Для меня была загадкой, почему так хорошо по-русски говорят карабахцы. Всегда я не мог понять. А вот кажется, уже сегодня, во время этого праздника, я осознал причину этого. Каждый раз в чужой стране, когда ты говоришь на языке, который ты считаешь своим, ты протестуешь. И тем самым становишься сильнее в этом общении. И тем самым не нарушаешь законы. Вот, мне кажется, причина такого глубокого, хорошего и обстоятельного знания этого языка. Ռուսական խոսքի օրերը Արցախում դեռ շարունակվելու են, իսկ մենք մասնակցեցինք նաև մեկ այլ օտար լեզվի փառաբանման, մեկ այլ միջոցառման։ Օրվա մեջ տարբեր լեզուների նվիրված տարբեր միջոցառումները մեր կոմպլեմենտարության մասին են խոսում, ինչը ոչ միայն քաղաքականությունում է ընդգծված, այլ նաև ընդհանրապես։ Շարլ Ազնավուրի անվան մշակութային կենտրոնում էլ Պոլ Էլյուարիտուն ֆրանկոֆոնիայի կենտրոն հիմնադրամի կողմից կազմակերպված մրցույթ փառատոնի արդյունքներն են հրապարակվել, որին ներկա էր նաև կրթության, գիտության, սպորտի նախարար Նարինե Աղաբալյանը։ Մարտի 20-ին նշվում է նաև ֆրանկոֆոնիայի միջազգային օրը։ 35 տարի առաջ Նիգերիայում ստեղծված միջազգային կազմակերպությունն այսօր զբաղվում է լեզվի եւ ընդհանուր արժեքների պահպանմամբ։ Ֆրանսերենը խիստ կարեւորվում է նաև մեր երկրում, չէ՞ որ մենք բարեկամական հարաբերություններ ունենք Ֆրանսիական Հանրապետության հետ։ Ամեն տարի Պոլ Էլյուարիտուն ֆրանկոֆոնիայի կենտրոն հիմնադրամը նշում եւ արժեվորում է ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության կողմից նախաձեռնվող միջոցառումների ցանկը։ Եվ այս տարի մենք նախաձեռնել ենք կազմակերպել ֆրանկոֆոնիայի միջազգային տոնի նվիրված մրցույթ փառատոն, որին մասնակցել են ինչպես Ստեփանակերտի ֆրանսերեն ուսումնասիրող ուսուցիչները, այնպես էլ մեր շրջանների աշակերտները, որոնք ուսումնասիրում են ֆրանսերեն։ Այսօր Արցախի կրթօջախներում երեխաները հնարավորություն ունեն ուսումնասիրելու ոչ միայն ռուսերեն, անգլերեն, այլ նաև ֆրանսերեն լեզու։ Ինչպես ասում են, սիրո լեզուն աշխարհում համարվում է միջազգային երրորդ լեզուն, որով հաղորդակցվում եւ շփվում են բազում ֆրանկոֆոն երկրներում։ Ֆրանսերեն ուսումնասիրող ուսանողների եւ աշակերտների թիվը հասնում է 272 միլիոնի։ Այն մեծ տարածում է գտել նաև մեր հանրապետությունում եւ այժմ շուրջ 3551 աշակերտ մայրաքաղաքում ու երկրի տարբեր շրջաններում ուսանում է այն։ Օրվա սպասված պահը հրապարակվեցին մրցույթ փառատոնի արդյունքները, մրցանակային տեղեր զբաղեցրած դպրոցականներն ու նրանց ուսուցիչները պարգևատրվեցին պատվոգրերով, հուշանվերներով ու ֆրանսերեն դասագրքերով։ Համերգային մեծ ծրագիր սպասվում է առաջիկայում։ Այսօր երեխաները միայն ներկայացրել են մի քանի ստեղծագործություն, որով արտահայտել են իրենց ողջ սերն ու համակրանքը ֆրանսերենի նկատմամբ։ Վերջին մի քանի տարիներին տասնյակ ֆրանսիական քաղաքներ բարեկամության հռչակագրեր են ստորագրել Արցախի մի շարք քաղաքների հետ, կազմակերպել փոխայցելություններ, իսկ 2015 թվականին էլ մեր հանրապետությունում անցկացվել է Ֆրանսիայի օրեր։ Ոչ մեկի համար գաղտնիք չէ հայ-ֆրանսիական բարեկամությունը եւ այդ բարեկամությունը հիմնված է արժեքների ընդհանրության վրա։
բայց արցախցիներիս համար հատկապես վերջին տարիներին այդ բարեկամությունը ավելի շոշափելի է դարձել։ Օրը հագեցած հետաքրքիր ու բովանդակալից էր լեզվական բազմազանության իմաստով, ինչը նորից վերահաստատում է այն իրողությունը, որ Արցախում ապրում, դաստիարակվում ու արարում է խելացի, հայրենասեր, մոտիվացված սերունդ։ Դրանում համոզվում են նաև բոլոր օտարերկրյա հյուրերը, որոնք գեթ մեկ անգամ եղել են Արցախում։